միջազգային դաթար է հիմա առաջնությունում, ունեցանք 2 հանգիստ, թիմը հանգստացավ, վերականգնվեց։ Հիմա վերադարձել ենք պարապմունքներին, շատ ինտենսիվ մարզումներ ենք ունենում եւ փորձում ենք շատ լավ պատրաստվել Արարատի դեմ հանդիպմանը։ Այո, դիրքս փոխվել է դաշտում, մարզիչը տեսել է ինձ այս դիրքում, ճիշտ է խաղում եմ աջ պաշտպանի դիրքում, բայց փորձում շատ միանալ, շատ օգնել արձակման գծին, կարծես թե ստացվում է, արել եմ արդեն 3 գոլային փոխանցում եւ կփորձեմ ավելին անել, որպեսզի օգնեմ թիմին հասնել իր նպատակին։ Թիմը զբաղեցնում է 2-րդ հորիզոնական մրցաշարային առաջնակում, ամեն խաղին դուրս են գալիս խաղադաշտ մեն հաղթանակի համար, կփորձենք մինչև տարվա վերջ բարձրանալ առաջին հորիզոնական եւ պահել մինչև առաջնության վերջ։